assessment, last but not least, Vardan, NodeJS, Veut Internals, NodeJS, NodeJS, Gorul Asmen, ինչ որ ինքը տարածված հետաքրքիր բանը, հիմա Vardan-ը մեզ մի քիչ ավելի մոտիկից է, դրանք ծանոթացնի, հասկանանք, թե ինչա վերջի վերջը. Մենք հետո կարամ եք մենք եթե ինչ։ Ես ինչ հետ անհանդրում ես, բայց ես մի վարկեմ եմ դրություն, ես ճավասկեք չի գիտեմ։ Բայ, ուր է միկրոֆոն։ Հա, ես։ Հա, ես մորացել էի, որ սենց բանկային վրա։ Այս բագի չտեսեցի բանդեր։ Ուրեմն ածածա։ Ուրեմն ածածա։ Բարձ ես, լսում է նորմալ։ Ճիշտ ասած ես թույն դեմքերի բոմբ ելույթներից հետո ուզում եմ պրոստ ներողություն ասեմ գնալ։ Բայց որ կոնֆերանսը անվճարա, դու կստանակեն ինչի համար եկել եք իշքան վճարը։ Ուրեմն կպատմեմ Node.js-ի ինտերնալի մասին, այսինքն կառուցվածքի մասին, ինչքան որ ես եմ հասկացել ուսումնասիրել, մասնապես Veut շարժիչի մասին, սենց հայերենով փորձելով։ Անոնց Vardan-ը հիմնականում աշխատում եմ Helpin-ում, ոնց Բագրատասը իր 3-օր գործերի կանում, 3-օր մեկ ենք քնում 2 ժամ, մենք էլ 3-օր մեկ գործ ենք անում, մնացածը քնում ենք։ Այսի Helpin-ը հայտնի է, որ ռիլիզ երբեք չի լինում, էլի։ Հիմա, ինչու Node.js, ես մասը կարճ կապեմ, որովհետև Google-ով հանգիստ կարող կնեք ինֆորմացիա, ինքը server-side JavaScript-ա, non-blocking input-output ապահովում, small surface area, այսինքն իր մոդուլները հեշտ է, արագ հասկանալը, play-անելը եւ այլն։ Շատ կատարյալ է REST API գրելու համար, ինչի համար եմ ասում կատարյալ, որովհետև Node.js ես երևի թե հիմնականում օգտագործել եմ հենց REST API-ի գրելու համար, այսինքն դրանից ավել ինչ որ լուր բան չեմ արել, կամ էլ ուղղակի չեմ վստահել, որ անեմ, բայց ամեն դեպքում իմ փորձը REST API-ի գրելով է եւ վերջապես it's not PHP-ն ուղղակի որ սաղ PHP չեն սիրում, էսի դրել եմ, որ պրեզենտացիան պոպուլյարն գնել, թե չէ համատական չեմ կարողանա, թե խիա PHP-ն ավելի վատ, Node.js ավելի վատ։ Ուրեմն Node.js-ի այս ներկայացումը lib-ով ու գումարած Veut, lib-ը դա այսպես ասած event loop ապահովողն է, որի մասին այսօր չեմ խոսա։ Իսկ Veut-ը Google-ի կողմից գրված JavaScript-ի engine-ն է, որը ինչպես տեքստում նշված է, high performance execution ապահովում, այսինքն կան լիքը JavaScript-ի engine-ներ, որոնք տարբեր browser developer-ների կողմից, օրինակ Mozilla-ի կամ կներեք Internet Explorer-ի developer-ները գրել են, մենք Veut-ը դիտարկենք զուտ նրա համար, որ առաջ երկրին դա Google-ի product-ն է, հետևաբար որակը ապահովված է, եւ երկրորդ երկրին Node.js-ի սկզնական վերսիաներում Veut-ը եղել է որպես հիմնական engine։ Իսկ ինչու ենք խորանում քրքրում Veut-ը ոնց աշխատում, եւ որովհետեւ այդ ուղղակի մեզ կօգնի ավելի որակով կոդ գրելու հարցում։ Հիմա կհամատենք C++-ի հետ Node.js-ը, այսինքն JavaScript-ը, ասեմ, դրանք նաև կարող հասկանք Node.js, ուրեմն C++-ի կոմպիլացիայի մոդելը, այսպես ասած, պատկերված այս նկարում, իլյուստրացիայում, ունենք source code, ունենք compiler, որը մեր source code-ը
անալիզան, փարսանում, անալիզանում, եւ այն վերածվում է օբյեկտային ֆայլերի, օբյեկտային ֆայլերը լինքերով պետք է կպցվեն դառնան մի հատիկ exe, որը մեր վերջնական ծրագիրն է, որը կարա աշխատի։ Կարա աշխատի նշանակում է աշխատելու համար պետք է այդ համապատասխան exe-ն loader կոչվող գործիքի միջոցով loader-ը դեպի virtual հիշողություն։ Ու այստեղ եթե նայենք, արդեն սա CPU-ն է, CPU-ն աշխատում է մեր C++-ական ծրագրի ինստրուկցիաների հետ ուղղակիորեն։ Ու այստեղ բավական abstract-ը ներկայացված, ովքեր որ C++-ից ավելի լավ գիտեն, մասնավորապես ելույթ ունեցող, եթե ցխաններ տեսնեք, պրոստ ձեր մի անեք։ Այս ներկայացման իմաստը այն է, որ այս կոմպիլյացիայի փուլը կատարվում մի անգամ, այսին ընդամենը մի անգամ կոմպիլյացիա անելով, թեկուզ կոմպիլյացիան տևի 30 րոպե, մի ժամ, էական չի, կարևորը այն է, որ գեներացվող exe-ն աշխատելու է մեքենայի համար հնարավորինս արագ, այսինքն ոչ մի միջնորդ այստեղ որպես այդպեսին չկա, միջնորդ ասեմ, նկատում եմ, որ վիրտուալ մեքենա եւ այն տես հասկացներ չկան, դրա համար C++-ով գրված ծրագրերը միշտ արագ են ու մենք սիրում ենք C++։ Ահա, հիմա վերնագրի սպարզը interpreting is slower, այսինքն ինտերպրետացիան ավելի դանդաղ է, իսկ սա արդեն V8-ի մոդելն է, ովքեր որ տերմինները սիրում են ճիշտ արտասանել, նրանց որ V8-ի փոխարեն V8-ը ասում, այս գործածական տես սովոր է, ուշացում մի դարձեք, որ V8-ի մոդելը այն է, որ մեր JavaScript-ական source code-ը ինտերպրետացնում է այսպես կոչված byte code-ի, որը ինչ-որ middle ներկայացում, միջինացված ներկայացում է, որ ոչ assembler-ային լեզվիա, ոչ էլ high-level լեզվիա, ուղղակի այդ byte code-ը հասկանում է այս virtual մեքենան։ Հիմա այս virtual մեքենան աշխատում է պրոցեսորի հետ ու համապատասխանաբար ինստրուկցիա առ ինստրուկցիա պետք է թարգմանի պրոցեսորի համար, որպեսզի այդ պրոցեսորը կատարի, ու այդ ընթացքում virtual մեքենան նաև հսկում է մեր source code-ից գեներացված byte code-ի, այսինքն մեր ծրագրի աշխատանքի ընթացքը, այսինքն հնարավորություն տալի հիշողության ղեկավարում ապահովել եւ այլն եւ այլն։ Հիմա իրանք հեշտացնում են ծրագրի գործը, բայց հարթացնում են ինտերպրետատորի գործը, վիրտուալ մեքենայի գործը ու դանդաղացնում են ծրագրի աշխատանքը։ Բացի այդ, ուրեմն, հա, միաձել նշեմ, որ սա այս վերջերս սկսել են անվանել AOT, այսին ahead of time compiling, يعني ուզում են ասել patch-ի compile-անել, բայց որ անում ես նորմալ, հա, ahead of time, իսկ այս մյուս մոդելը կոչվում է just in time, يعني ես այս spine պետքա այդ spine-ը compile ենք անում just in time։ Ու բացի այս strict typing is better, ինչի համար, որովհետև մասնավորապես էլի խոսք գնում ասի C++-ի մասին, չնայած կան ուրիշ ինտերպրետացվող, ու կիսա ինտերպրետացվող լեզուներ, օրինակ C# կամ Java, բայց JavaScript-ից տարբերվում են նրանով, որ strict typing են, strict typing ունեն ավելի շուտ։ Հիմա strict typing-ը ինչի համար է լավ, կամ ավելի շուտ C++-ի դեպքում ինչի համար է strict typing-ը պարտադիր։ Այո։ Մտածում եմ, էլ ընթացքում։ Ուրեմն կոմպիլյատորը պետք է գեներացնի կոդ մեր source code-ի հիման վրա։ Եթե կոմպիլյատորը գեներացնում է executable վերջնական, որը պետք է ընդամենը copy արվի հիշողություն, այն նախորդ նկարի օրինակով, որը ընդամենը պետք է copy արվի հիշողություն ու կատարվի պրոցեսորի կողմից, այդ նշանակում որ կոմպիլյատորին պետք է հստակ հասկանալ լինեն, թե ձեր օգտագործված տվյալները ինչ չափի են, ինչ հասցեներով է տեղադրվելու եւ այլն եւ այլն։ Հետևաբար ստացվում է, եթե դուք հայտարարում եք շատ փոփոխական, օրինակ այդտեղ A փոփոխական հայտարարված, D փոփոխական, S փոփոխական, այդ փոփոխականների տիպը հստակ պետք է նշել, որովհետեւ կոմպիլյատորը չի կարող իրան թույլ տա 4 բայթ տարածք պահանջող դատան պահել, օրինակ 20 բայթում նախսյակի։
ու աշխատանք ավելի հեշտանում է այն իմաստով, որ հիշողության մեջ տեղադրելիս այդ փոփոխական, տեսեք, եթե ենթադրենք հիշողությունը մի հատիկ բայտերով արխիվներից բաղկացած, եթե ու էլի ենթադրենք հիշողությունը ստեղ սկսում է 0 հասցեով, հա, փոփոխականը, եթե int տիպի է ու զբաղացնում է 4 բայտ, այդ էլի ենթադրենք, այդ նշանակում է, որ կամպիլյատրի գեներացված կոդը լոդերը կոպի անելով հիշողություն հանգիստ կարասի, որ այս 4 բայտը զբաղված է այս ինչ անվան տակ, իսկ այդ կոնկրետ 4 բայտից հետո այս հասցեով սկսում է մեկ այլ 8 բայտանի տարածք, որը դե փոփոխականի համար է, այսինքն կամպիլյատրը գեներացնում հնարավորն է օպտիմալ, սիրուն ու կարճ կոդ, եթե սենց ասենք էլի, իսկ թույլ, ինչպես? Ապահով. Ապահով Հայաստան. Ապահով? Հա. Ապահով. Ապահով. Իսկ թվաց կամպիլյատրը խոպան է գնում, դրա համար պիտի ապահով լինի։ Ու հիթ տայպինգը ի տարբերություն ստրիկտ տայպինգի հնարավորության տալի, այսօր weak typing ունեցող լեզուները, օրինակ խոսքը գնում է JavaScript-ի մասին, հնարավորության տալիս հայտարարել փոփոխական, ընդհանրապես շեշտելով իր տիպը, այսինքն ստեղ կոնկրետ տեսօրինակում տեսնում եք, ապ փոփոխական ենք հայտարարել, տվել ենք 36 ու ընդհանրապես նշենք var, այսինքն սա լեզվի կանոնն է, որ զուտ declaration է, փոփոխական հայտարարում ես var-ով, հա? Աշակ, ումեն, հետո կոդի աշխատանքի ընթացքում i տիպը դինամիկ, այսպես ասած on the fly, փոխվում է ուստեղ double-ի, հետո փոխվում է hello-ի, հիմա եթե մենք լինենք ինտերպրետատորի իրականացնողը, ոնց պետք է այս տեսակ կոդը execute անենք, այսինքն մենք չգիտենք a փոփոխական ինչ տիպի է, չգիտենք իր համար ինչքան տարածք է պետք հատկացնել, կարանք դատենք այս data-ից 36-ից, որ չգիտեմ, ստեղ ոնց լեննականում այս թիվը int է by default 36-ը, այսինքն ինտերպրետատորը կարա այդ ենթադրության բացի այս թիվը int-ի նման է, հետևաբար 4 բայտի համար կհատկացնեմ եւ այլն, ուզեն շարունակ, բայց i տիպը ու արժեքը անտեղ փոխվում է, ես ասում եմ, որ ինտերպրետատորը պետք է կամ նախսյակի 3 տարբեր տարածք հատկացնի, ինչ որ A1, A2, A3 անուններով, կամ պետք է նախսյակի մեծ չափի վերցնի, որ i փոփոխության հետ այդ չափը օգտագործի, այսի վերջի սենց երկար կոդն է, բայց պետք է կարդալ, ուրեմն վերնագիրը JavaScript ազատ մարդկանց լեզու, ինչի համար ազատ մարդկանց, որովհետև ազատությունը տալիս ինչ ուզես անես, ու ստեղ հստակ երևում է, որ իրոք ինչ ուզում անում ենք, ուրեմն սա եթե ծանոթ չի JavaScript-ում տիպի հայտարարությունը կարելի ասել կատարում է սենց, այսինքն նույնա ինչ որ C++-ում ինչ որ struct a հայտարարենք ու այդ struct-ն ունենա իր հատ property abc-ը, այս էլ JavaScript-ական ձևն է այդ struct-ն այսպես ասած հայտարարելու։ Հիմա եթե մենք object ենք սարքում ու այս let-ը var-ի մեկ այլ անվանումն է, այս սկզբունքով իրական չի presentation-ի մակարդակով, object հայտարարելու համար ուղղակի կանչում ենք մի օպերատորը համապատասխան այս տեսքով։ Հիմա հետարքին ենա, որ JavaScript-ը կան որ strict typing չունի, այդ շակվա, որ այս համապատասխան constructor ֆունկցիայի արգումենտները եւս կոնկրետ տիպեր տրված չեն, տված a, b-ը ինչ ուզում փոխանցում ենք ու ավելի վատ ուզում ենք կարանք չփոխանցենք, այսինքն եթե չի փոխանցվում JavaScript-ում undefined type կա, համապատասխանորեն այս an դառնում է undefined կամ b-ն դառնում է undefined եւ այլն, այսինքն ստացվում է, որ մենք կարանք object ստեղծենք a տիպի, object 2 ստեղծենք էլի a տիպի, բայց մեկի մեջ սա undefined-ը,
Մյուսի մեջ սաղ թվեր են, ինտեր, այս մյուսի մեջ էլ string-ը, double-ը, int-ը, ու փոխենք object-ի property type-ը կատարման task-ում, on the fly. Ես ինստեղ տեսեք obj-ը փոփոխականի b property-ն undefined-ը, ու վերագրեցինք 45, ես ինստեղ property-ն ստեղցվեց, իրա տիպը դառավ int, հետո ավելացնում ենք նոր property, այսին տիպում սահմանված է 3 հատ dashed. Մենք object-ը ստեղծել ենք ու կոնկրետ այդ մի հատիկ object-ի համար թազա property ենք ավելացնում, այսինքն sense բաները, որ C++ ծրագրավորները տեսնում են, աչքերից արուն է գալի, հա, 3 շատ է, 3 շատ է, չէ, մեկ-մեկ պետք է գալի, JavaScript-ում դες բաներ գրում. Եվ հերշապես կարանք ջնջենք ինչ-որ property, որ դու ներս չենք, որնակ obj2-ի b property-ն պրոստը դելետ ենք անում, այսինքն ուներ միջև է տիրեկատ property, ինչ համար մանավասնում ես ամենչը, ովթև ընթացքում պորսում դանդար եմ պատնում, որ ընթացքում դուք պորսեք ինտերորետատորի տեսանք ես մոտենալ, թե ես, որ լինեի ոս կիրականոցնեի և այլ, հիմա հասնենք են կետին, թե ում ապետ տես լեզու, ում ընծանոտացեք սա ռաջեշն է, հեն ժավասկրիպտը ստեղցվեց, ռաջեշը դարավ ծրագրավորով, տեսեք ինչ, բան, հպարտ դեմք ունի, ամենայն հանրակայությամբ մամա ետ է խոսում, մամ տղեց ծրագրավորը, ռաջեշը չի պատկերացնում, թե ինտերպրետատորը ինչքան պետք է տանջվի, որովհետև կարողանա օրինակ object memory layout-ի մասին անհանգստանա, եկեք C++-ի օրինակով դիտարկենք, այստեղ ես բավական parse abstract ձևով եմ նկարագրում, այսինքն լիքը փոքր հարցեր կա, որ հաշվի չեմ առնում, aligning եւ այլն, բայց ամեն դեպքում պատկերացրեք sense structure-ա ունենք C++-ում, տրիվիալների ագրեգատ ավելի շատ, որ իրենք property ունի a, b, c, l-ի ու տիպերը հստակ նշել ենք, սա C++-ն է, ուզենք չուզենք պետք է նշենք, ուրեմն այս a տիպի օբյեկտի layout-ի հիշողությունը մոտավորապես կարող ենք պատկերացնել, այսինքն մենք ունենք a անունով property, որը իրանից ներկայացնում է int, հետևաբար զբաղեցնում է 4 byte, ու օբյեկտը տեղադրված է 0x0 հասցեում, հետևաբար առաջին property-ն լինելով նշանակում է a property-ն եւս սկսում է 0x0 հասցեում, ուստեղ տեսեք plus 0 եմ արա, յանի իր offset-ը 0 է, հեսա բանեմ, դեմից նշեցեի շատ ապսրակ դիտարկումն է, aligning-ի խնդիրները կաշվի չեմ առել, զուտ իդեա կոնցեպտը ներկայացնելու համար, ախրանակա ստեղ հիշեք ես տողում, ուրում են, հետո տեսեք b property-ն սկսվում է օբյեկտի սկզբի հասցեից, offset առած առաջին property-ի չափով, այսինքն b property-ն սկսվում է 0x0 plus 4, ինչ համար plus 4, ովքեր առաջին property-ն 4 byte-ը, կարարի 4-ը, հա, կարարի 4-ը, դեղադրել է, եւ այլն, հա, եւ այլն, ես կողմից դուր չկա, չէ, ջուրեմ դուր, ու մեն JavaScript-ի ինտերպրետատորը, էլի այս function a, որ գրել եմ, այսի պատկերացեք նույն ես ստրուկտուրանա, JavaScript-ի ինտերպրետատորը տանջվում է, որովհետև չգիտի, եթե այդ օբյեկտը ստեղծենք ես a-տիպի, այդ օբյեկտի memory layout-ը ոնց է լինելու, այսինքն եթե օբյեկտը պիտի, որ ասենք սկսվեց 0x a0 հասցեից, այ, ինչպես, հարց կար, հա, չէ, ասում եք բացի դրանից, որ կարա ուրիշ բաները ելնի քան ABC-ն, կամ այդ ABC-ները չլինի, այ, շատ շնորհակալություն, այսինքն ստեղ մենք դիտարկում ենք այն ամենապարզագույն դեպքը, երբ որ իրոք 3 property ունի ու ենթադրենք 3 property-ն էլ տրված է, հիմա JavaScript-ի ինտերպրետատորը տանջվելու է, թե իմանա, թե այս a property type-ը ինչ է, որ ինքը ինչքան տարածք է զբաղացնում, որ իմանա, թե b property-ն ինչ offset-ով աստեղ տեղադրելու, հետո իմանա b-ն ինչ type-ա իրանից ներկայացնում, որ իմանա c property-ն ինչ offset-ով դնի եւ այլը, հա, պատրաստ եք, հա, այսա v8-ն է,
Սա վերոդնա մեր կոդը, նու ամշուտ Ռաջեշի կոդը դիտարկելիս, որը փորձում է ինչ-որ մի ձև հասկանա ու execute անի, այսինքն ուրախ է, լացող վերոդ, էլի եմ ասում, հպարտ ծրագրավորող, ծրագրավորող. Ես հայացքի մեջ ամանիչ ասում է, հիմա ոնց անում, վերուտը ոնց աշխատում, որպսի կարողան այդ կոդը execute անի, իրականում պարզվում է, վերուտը ստեղծում է այդ ճավասկրիպտական տիպերի համար, այսպես կոչված թակում կլասներ, hidden classes, այսին երբ որ մենք այս նկարի օրինակում կոդ ունենք, սա դրված է full տիպը, AOV արգումենտը ստանում, ու property A-ին վերագրում է, property B-ին վերագրում է, հիմա այս new full արտահայտության արդյունքում JavaScript-ի ինտերպրետատորը ու կոնկրետ վերուտը գեներացնում է այսպես ասես թակում կլաս իր հարմար ճիշտ լեզվով, C++-ով, ու եկեք պայմանականորեն անվանենք ես hidden class-ին full 0, ասեք underscore underscore full 0 ագրած, չի գիտեմ մերում մտը չէ, երբ որ տիպի օբյեկտ ստեղծում է, այսենց բանը կատարվում, այսինքն սա այս hidden class-ը ընդհանրապես property-ներ չունի, դատարկ class-ը, երբ որ interpretator execute անում ես առաջին տողը, այսինքն ստեղծում է property A, համապատասխան արգումենտի վերագրում, այդ դեպքում կատարվում է այսպես կոչված transition, transition դեպի մեկ այլ hidden class, որը տարբերվում է hidden class 0-ից, նրանով որ ունի property A, այսին ստեղծում է երկու հատ թակում class, ամեն մի օգտագործված կոպիտասս դեպքի համար, և եթե վերջապես execute անում երկրորդ տողը, նոր property ամենանում transition-ը կատարվում դեպի նոր hidden class, որ ունի երկու property, ուստեղ նշված է property A-ի offset-ը 0-ը, property B-ի offset-ը 1-ը, այս 0-1 թվերը ուղակի հեշտականության համարատրված 0-1, իրականում այդ offset-ը ավելի խելամի թիվը կախված թե այս տիպերը ինչ տիպի է, այսին մենք ստրատակ նաև ենթադրում ենք, որ եթե այս form ստեղցվել է int of double of string of int of և այլ նսես խարը, շանքում է այդքան հատ hidden class-ները գեներացվում, memory overhead-ը մեծա, այսինքն hidden class-ները գեներացյան բավական տարած զբաղացնում է, բայց սա օգնում է օբյեկտին դիմել կոնկրետ իրա hidden class-ով, այսինքն հասկանալ, թե այս փոխանցված օբյեկտի, օրինակ ստեղ print ֆունկցիա ունենք, այս ֆունկցիայի փոխանցված օբյեկտի property-ն այս hidden class-ի, որը մենք հստակիտենք, որ հասցեում ու վերուտ հստակիտի, որ հասցեում է, այս ինչ offset-ով property-ն է, հետևաբար իր այդ աշխատանքը կատարվում է առաջ, ու եթե այդ օրինակ ստեղ print ֆունկցիա կա, որը ձևական 3 անգամ կանչել եմ, յանի շատ ականչում, եթե սենց case էր կա, որ ֆունկցիան շատ ականչում, այսինքն ինքը կոչմա տակ ֆունկցիա, hot function, բլյաժնի function էլ, հիմա եթե այս ֆունկցիային փոխանցված օբյեկտը ամեն կանչի ժամանակ նույն տեսքի է, այս նույն տեսակի է, այսինքն նույն hidden class-ը ունի, interpretator-ը արդեն կարա այդ էլ օպտիմիզացնի, այսինքն երբ որ դու գտներ hidden class-ը, գնար հիշողությունում offset-ով իջնես, քեշանում կոնկրետ այդ property-ի հասցեն, հաջորդ print full-ի կանչի ժամանակ դիմում է միանգամից դրան, եթե մենք խապենք, չորդ անգամ print full-ի կանչենք ուրիշ տեսքի, ֆորմեկալում դեպի դեղոպտիմիզասված կոդի կանչ, այսին ալգորիթմը մոտավորապես հենց է, print full function ուղակի access անում obj-ի x, y property-ներին ու ֆունկցիան execute անցնելը չարսնում ու տակա չէ compiler-ը executor-ը, compiler-ը նշանքում է իրոք compiler-ը, այսին այդ փոքրիկ կոդի հատվածը compiler-ին դեպի machine code, մեկենայական կոդ, բայց անոպտիմիզացված մեկենայական կոդ, այսինքն այդ կոդի մեջ տրված է, որ obj-ի hidden class-ը մանարի, hidden class-ի այս ինչ property-ն լուկապարա եւ այլն եւ այլն, իսկ եթե ֆունկցիան տակ է, ուրեմն compiler-անում օպտիմայզանում ու execute-ը ու քեշ անում համապատասխան, այսինքն իրա մեկենայական ինստրուկցիաները, հա մեկենայական ինստրուկցիաները
ավելի շատ ավելի ճիշտ եթե ասեմ, քեշարվում այդ ինստրուկցիայի կողմից դինվող օբյեկտի հասցեն։ Այսինքն օբյեկտը տեղադրված է A հասցեով, property X-ը գտնվում է A +4, այդ A հասցե մանգալը A +4-ը որ ամեն անգամ չանի, ուղղակի ինստրուկցիայի մեջ դնում է կարտա A +4 հասցեում գտնվող 4 բայթ տարածքը։ Այո։ Ու հետաքրքիր պահը որնա որ Vue-ը ունի երկու տեսակի compiler, հա, ունի մի հատ այսպես կոչված baseline compiler, այսինքն հիմնական վատ ու անօպտիմիզացված կոդ գեներացվող compiler-ը, որի նպատակն է որ ձեր կոդը իշխանալով արագ աշխատացնի։ Այսինքն հենց դուք կանչում եք NodeJS, ինքը սկսում է աշխատել։ Միանգամից այս այսպես կոչված full code gene-ը սկսում է compiler-անել իրան ու աշխատացնել։ Իշխան ոնց կարա, այսինքն անօպտիմիզացված ձևով։ Իսկ երբ որ արդեն սկսվում է իշխոր analyzing անել այդ պահվածքը, անալիզ անում պահվածքի ֆունկցիայի, որ այս ֆունկցիան արդեն 3 անգամից ավելա կանչվում, այս ֆունկցիան փոխանցված hidden class-ը միշտ նույնն է, բան sense, այդ ինֆորմացիայի հիման վրա աշխատում է background-ում այսպես կոչված optimizing compiler-ը, որը crankshaft է կոչվում, բայց հիմա 5 ու 9 վերսիայից, ինչի՞ համար վերսիան շեշտում, որովհետև տեսակ ասեմ, 5 ու 9 վերսիայից ինքը ամբողջությամբ փոխարինվել է turbo fan-ով ու այդ crankshaft ուզում ենք ամսկամաց հանել, իսկ full code gene-ը փոխարինեն այսպես կոչված ignition-ով, որը JavaScript-ի նոր interpreter-ն է, հեսա կմանուսնեմ։ Ուրեմն այդքան շատ task-եր ունենով, բնականաբար այդքան շատ էլ thread-ներ պետք է ունենա, այսինքն կա Vue-ը աշխատում է ունի մի հատ main thread, որը execute անում ձեր ընդք չի երում ձեր ինչը, բայց ձեր կոդի մասին է խոսքը։ Background-ում աշխատում է optimizing compiler thread-ը, որը օգտվում է profiler thread-ից, այսինքն լիքը thread-ներ է բաստորում, main thread-ը կատարում է ձեր կոդը աշխատացնում։ Profiler thread-ը նայում այդ կոդի աշխատանքի արդյունքում ինչ ինֆորմացիա կարածավ իմանա, այդ profiler thread-ը optimizing compiler-ին հաղորդում է այսպես ինֆորմացիա կա, կարաս ես ինչ հատվածը optimize-անես։ Optimizer thread-ը գնում է main thread-ի համապատասխան, ու sense abstract ասեմ, main thread-ի համապատասխան հատվածը փոխանում է օպտիմիզացված կոդով, այդ main thread-ը շարունակում է կատարել, չի ճանաչում որ օպտիմիզացված կոդը կատարում, ուստեղ արդեն garbage collector-ի thread-ներն են մի քանի հատ նկար, որովհետև մեկից ավել հասարավոր լինում, էլի, դոկումենտացիա ես չեմ տեսել։ Այս ամեն ինչի պատմեմ, ափսոս, շատ ափսոս, չեմ կոդը կարդացել Vue-ի, մի քիչ կարդացել, չեմ կարդացել, հասկացել, այսպես դուրս բերել բան եւ այլն, ինձ թվում է այդքանը որ անեի Google-ը կընդունվի, այս ուղղակի իրանց blog post-երից եւ այլնից համապատասխան ելույթներից, ամիսներ ընթացքում հավաքված ինֆորմացիա, որ դուրս եկելա, դրա համար եմ կիսում, էլի։ Ուրեմն հին մոդելը սա է, այսինքն full code gene source-ը parse-ը անում, անօպտիմիզացված մեխանիկական կոդը գեներացնում, execute անում, crankshaft-ն էլ ընթացքում profiling անելով օպտիմիզացնում այդ կոդը։ Թազա մոդելը 5 ու 9-ից սկսած սա է, ignition interpreter-ը կա, որը source-ը parse-ը անում դեպի bytecode, իրանց օրինած bytecode-ն է, բավական parse system-ը նշակի անվանումները եւ այլն, ու այս սրա իմաստն է, որ ասում են byte կոդի թարգմանումը, այսինքն ոչ թե այստեղ տեսեք parsing-ից հետո միանգամից գեներացնում է unoptimized կոդ, իսկ եթե byte կոդի թարգմանումը հետո է գեներացնում, այդ ասում են որ հիշողությունը խնայում ուղղակի, որովհետև այդ parsing-ի դատան եթե byte կոդի են գեներացնում, ավելի քիչ տարածք է զբաղեցնում, քան ուղղակիորեն այդ AES-ն տես spoiler-ը։ Ignition-ը աշխատում է turbo fan-ի հետ, որը օպտիմիզացված կոդ գեներացնող compiler-ը, ու turbo fan-ի միակ նպատակը թե խի crankshaft-ը լավն էր, turbo fan-ով կենթողում, որովհետև crankshaft-ը scale լինող չէր, այսինքն scale լինող չէր, նշանակում է crankshaft-ի մեջ պրոստը գրած է if x86 էս assembler-ի կոդն է, if amd էս assembler-ի կոդն է, իսկ turbo fan-ը փորձել են գրել platform ոչ specific օպտիմիզացված կոդ գեներացնող compiler, այսինքն Vue-ը հարցունի նոր ու նոր պլատֆորմեր ավելացնել առանց այդպես որը լուրջ քննի, էլի։ Ու կարող մոտ նկարել եք, լավ չի ստացվում, այսի պրոստը իրաց բլոգ post-երից վերցրած նկարա։
Nu mi-e parza, JavaScript code parza linu, abstract syntax tree, ori interpreter, ori an ignition, byte code generasum, scuze, execute anel, and taskum, turbo fan of compiler, optimizers code generasum. Escana, omen, ca in contact ne este tevațen, ia cam ce mai văzut grec, și urmează că tu aici ori helping în reclamă, ne? Helping apa, rog ca la acces, restaurant, cafe, eu am sens terării mâna, creivul tău, gnatec. Gigin, ba. Gigin, ne ca să-mi încarc și unii, să așteptăm să-i rec startup ne rep, Gigin, ne revi zapisarul un pic, ha? Ce am zis? Ce am zis la Aguin? În mis banul ce ne-am zis. El mi la Aguin, tens tehnica ca martra, avem un startup, ne vor martra, care a avut un nă, așteptă. Parang sa nasa yan yung hawanong nerka. Duk, unetsak pashto ni Bartzat. Ha, el yung shanta kim yun. Esa yerke lo yun, los nil baj. Վերջապես Code Ninja-ն սա նոր պրոդուկտա, չեմ մարամաս Ninja, սա Հայաստանում նոր հարթակա վիդեո դասընթացների, որոնք հայալեզուն լինելու, որոշ մասը ես եմ կարելու, որոշ մասը մեկ այլ մեր գործընկերն Երևանն, ուղղակի իմացեք սկսնակները եթե կան, իմացեք, որ շատ շուտով սկսելու եք լավ սովորել, փողալնել։ Իմ username-ը սա է, Վարդան Ատար, ինչի համար ասում, ներողություն, ինչի համար ասում, որովհետև Medium-ում այսօրվա ելույթի ստացիան կա, կարակ պոյստակ այդ ստացիան կարտակ, publish-ն արել, այսօր ես մնացած էր GitHub-ն ուղղակի ձևի համար, որովհետև որպես կանոն ինչ որ single repository-ը բացում ենք ու ոչ մի բան չենք push-ում, դες մնում է։ Medium-ի համար եմ գրել, որ ուղղակի follow արեք, էլի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Վարդան ջան, այս արդեն հագեցած օրվա վերջում բնական ֆիզիկապես մարդիկ հոգնած են, բոլորիս լավ թարմացրեցի, շատ շնորհակալություն։ Տեսակ, Վարդան ասեց սա իմ username-ն է, բայց password-ը չի ասել, հիմա եկեք հարցեր տանք իրան, տեսնենք password-ը որն է։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ։ Ակցիան կա։ Ակցիան, հարցեր։ Այս վիդեոն քանի որ նկարվում է, մամային ցույց եմ տալու, դրա համար լավ կլինի հարցեր չտաք մեկ հետ, էսա ասի քիչ կարծեր պատասխանես։ Շնորհակալություն բոլորին։